Երեք իմացանք, որ ուսանողների վրա որոշակիորեն թե դասախոսական բազմի, թե ուսանողների վրա ճնշում են բանեցրել և մեծ-մեծ խոսել են, ասելով, որ 1000 հոգի լինեն, չգիտեմ, հավաստի չեմ ասում, արձանագրված էր։ Հիմա թող գավ, ասի, որ չի ասել։ Ոչ միայն, ոչ միայն, տարբեր տեղերից եմ։ Ոչ։ Հատվականին Նիկոլ Փաշինյանը մտավ է համալսարան, դուր ջարդեց, այդ օրվան համալսարանում ի՞նչ փոխվեց։ Այդ ժամանակ, որ դռները ջարդեց, այս դռները ջարդված լինելու խորհուրդ ունեմ մեր երկրի։ Մենք ինչու՞ պիտի դուր ջարդենք, ինչու՞ պիտի ստիպված ինչ-որ բաներ անենք, կարիք չկա։